Նոր կառավարության առաջին նիստին հաշված ռոպեներ են մնացել։ Նորանշանակ ու վերանշանակված նախարարները շտապում են, հարցազրույցները բլից են։ Արմեն Աշոտյանը պատվաբեր է համարում իր վերանշանակումը եւ նոր խնդիրներ կդնի անձնակազմի առաջ։ Երկու շաբթի։ Նոր խիստ դրվածներ աշխատանքի եւ նոր ակնկալիքներով ավելի շատ աշխատանք, ավելի քիչ քաղաքականություն։ Օլիմպիական չեմպիոն բազմակի ռեկորդակիր Յուրի Վարդանյանը կփորձի ռեկորդային տրամադրություն հաղորդել հայկական սպորտին։ Եկել եմ որ աշխատեմ, ամենից իրատեվում դնեմ, այն բաց թողումներին ինչ որ կա, պետք է այդ բոլորը պետք է լրացնեմ։ Այդտեղ ավելին բարդավորեցնում ես իմ անունը։ Էկոնոմիկայի նոր նախարար Վահրամ Ավանեսյանն ու արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը շտապում են, հարցազրույցից հրաժարվեցին։ Կներեք, էլ ես հետագայում ռակալը ուշանում եմ։ Արտգործ նախարարն Ալբանդյանը դիվանագիտորեն լռեց։ Նախարարներն արդեն դալիճում են, նիստը սովորական չէ։ Կառավարությունը սպասում են պետության ղեկավարին։ Ավանդույթի համաձայն նոր կառավարության առաջին նիստը նախագահ Սարգսյանն է բացում։ Պետության ղեկավարը նախ ամփոփում է ընտրական տարին։ Խորհրդարանական ընտրությունների արդյունքում մենք ունեցանք մեր երկրի քաղաքական դաշտի գրեթե ողջ ներկապնակը ներկայացնող խորհրդարան, որն արդեն իսկ իրեն դրսևորել է որպես ուժեղ և գործուն քաղաքական մարմին։ Նախագահական ընտրությունների արդյունքում մենք ունեցանք քաղաքական նոր մշակույթ։ Իսկ մի քանի օր առաջ տեղի ունեցած Երևանի քաղաքապետարանի ընտրությունների ժամանակ մեր քաղաքացիները մեկ անգամ եւս բարձրաձայնեցին, որ պահանջում են եւ պատրաստ են սատարելու այն պաշտոնյաներին, ովքեր օրնիբուն աշխատում են, ամեն օր մի բան են փոխում եւ պրակտիկ կոնկրետ աշխատանքը գերադասում են շոուներից։ 2008-ից հետո ամենածորտ եւ ետեվողական աշխատանքով ավելի ապահով Հայաստան կերտելու ամենալավ ժամանակահատվածն է։ Պետության ղեկավարի ու ժողովրդի պահանջն է կառավարության նոր կազմին։ Այս կառավարությունից սպասելիքները շատ մեծ են եւ արդյունավետ աշխատելու համար էլ որևէ խոչընդոտ չեմ տեսնում։ Ընդհակառակը, ես կարծում եմ, որ ստեղծվել են նպաստավոր պայմաններ, քանից մենք ասել ենք, որ մենք մեր աշխատանքով անցած տարիներին հիմքեր ենք նախապատրաստել լավ առաջընթաց ունենալու համար։ Այս կառավարության աշխատանքը գնահատվելու է միայն արդյունքներով, խիստ որոշակի արդյունքներով։ Անցած տարվա սպասելիքը 7% տնտեսական աճ, կառավարությունն արդարացրել է, նույնն է նշաձողը նաև 2013-ի համար, սակայն նախագահը գործադրից որակական ցուցանիշներ է ակնկալում։ Հարցնելու ենք ոչ թե ինչ է արվել, այլ արվածը ինչ արդյունքներ է տվել, և այդ արդյունքները պետք է լինեն չափելի և տեսանելի։ Չափելին աշխատավարների բարձրացումն է, թոշակների ավելացումն է։ Չափելին ոչ միայն պետական սեկտորի աշխատողների աշխատավարների բարձրացումն է, այլ տարբեր գործիքների օգտագործմամբ նաև պետական հատվածում աշխատողների աշխատավարների բարձրացմանը նպաստելն է։ Չափելին ուրճացված պետական համակարգի օպտիմալացումն է, չափելին մարդկանց սոցիալական, կոնկրետ սոցիալական խնդիրների լուծումն է։ Կառավարությունը գիտակցում է, որ սպասումները բավականին բարձր են, կարդարացնենք, ավաստիացնում է վարչապետը։ Մենք ամեն ինչ կանենք, որպեսզի արդարացնենք և ձեր և մեր քաղաքացիների սպասումները, և որպեսզի մեր գործնեության արդյունքները լինեն շոշափելի և տեսանելի յուրաքանչյուր քաղաքացու համար, և մենք դրա համար ջանք չենք խնայի և նվիրումով կաշխատենք անոն այդ նպատակներին։
Պետության ղեկավարին ճանապարհելուց հետո գործադիրն անցնում է օրակարգային հարցերին։ Չափելի ու տեսանելի արդյունքներն ամփոփելու համար դեռ ժամանակ կա։ Արկադի Գրիգորյան, Արթուր Ունանյան, ժամը լրատվական։